Սահիկի մեջ նշված էր, որ 2016-23 թվականներին շուրջ 600 միլիոն դոլարի ներդրումներ է իրականացրել, միլիարդ դրամներով արտահայտված էր այդտեղ։ 7 տարվա ընթացքում մոտ 600 միլիոն դոլարի ներդրում է արվել, և դրա արդյունքում հոսանքազրկումների թիվը գոնե պակասի ավելանում է, ինչպես այդպես ստացվում։ Դա առաջին հարցը։ Երկրորդը, հետո այդ 600 միլիոն դոլարի ներդրումները անում է գնումների միջոցով։ Արդյոք դուք այդ գնումների գործընթացը վերահսկում եք, որտեղ մեզ հասնող տեղեկությունների համաձայն այդ գնումները շահում են, հաղթում են սեփականատերերի թոփ մենեջերների հետ փոխկապակցված անձին, ու այստեղ հարցեր է առաջանում, արդյոք այդ 600 միլիոն դոլարները արդյունավետ են կառավարվում։ Հիմա դուք կարող եք ասել, մենք ներքին մենեջմենտի մեջ չենք մտնում հեցի, բայց եթե դուք ներքին մենեջմենտի մեջ չեք մտնում, դրա դիմաց վճարումը քաղաքացին է լինորից, որովհետև գալիս եք ասում եք ենթակա կառուցվածքները մաշված են։ Սա երկրորդ հարցը։ Երրորդ հարցը, 2023 թվականի ապրիլի 1-ից մեկ բնակարանի բաժանորդագրության նվազագույն վճարը կազմում է 693 հազար դրամ, նախկին 177 հազար դրամի փոխարեն։ Սա նվազագույնն է, այսինքն նվազագույնը քառապատիկ ավելացում ունենք մենք։ Այսօր քաղաքացին բնակարանը ձեռք բերում և գազի, հոսանքի և ջրի բաժանորդ դառնալու համար օրինակ ունենք 3 միլիոն 700 հազար դրամ գումարավճարում։ Այդ գումարով կարելի է օրինակ Լոռու մարզի Ալավերտի քաղաքում բնակարան գնել։ Հիմա այստեղ էլի նույն տրամաբանությունն է։ Էլի վերում ենք քաղաքացուն, ասում ենք, եթե ուզում եք որակը լավանա հոսանքի մատակարարումների, պետքա բան բաժանորդ դառնալու գումարը էլի դու վճարես։ Հարցը առաջանում, ուր են կորչում հեծի 600 միլիոն դոլար ներդրումները, եթե դրանք պակաս են, պետք է ավելանան, եթե արդյունավետ չեն տնորինվում, պետք է արդյունավետ տնորինվեն։ Որտեղ գիտեք, ինձ և ձեզ աշխատավարձ զավճարում Հայաստանի Հանրապետության քաղաքացին ու մենք քաղաքացու շահերը պետք է առաջին հերթին այստեղ պաշտպանենք։ Եվ տրամաբանությունն էլ անհասկանալի։ Մարդը բաժանորդ է դառնում հեծի, որպեսզի հեծից ապրանք գնի, տվյալ դեպքում էլեկտրական էներգիա։ Եվ մի հատ էլ մարդուն ասում են, բաժանորդ դառնալու համար պետք է գնաս 700 հազար դրամ վճարես, ինչի համար։ Նույն տրամաբանությունը, օրինակ, խանութների օրինակով եք պատկերացնենք, մարդը մտնում է խանութ, որպեսզի հաց գնի, դառնա այդ խանութի գնորդը, մարդուն ասում են, մի հատ էլ խանութ մտնելու համար 1000 դրամ վճարի, այդ վաճառողը պետք է ուրախ լինի, որ իր բաժանորդների թիվը ավելանում է, ոչ թե մի հատ էլ մուտքի համար վճար վերցնի քաղաքացուց։ Մնացածը արձագանքի ժամանակ գուցե, պարոն Մկրտչյան, համեցեք, պարոն Բաղարյան։ Հարցերի համար, ինչ վերաբերում է ներդրումներին, ես ցույց տվեցի, որ ներդրումներին եւ սպասարկման որակի ցուցանիշների համար նախատեսված 133 միլիարդից փաստացի իրականացվել է 69 միլիարդը։ Հենց նաեւ ամենահիմնականը դա է, որ այսօր վիճակը գնալով վատանում է, քանզի թե ասենք մնում է նույնը, որտեղ սպասարկման որակին ուղող ներդրումները հենց այդ ենթակառուցվածքի վերազինումն է։ Եվ այդ դրա արդյունքն է եղել նաև այն, որ այդ ձեր նշած 170 հազար դրամն էին վճարում մարդիկ, երբ որ իրականում 690 հազար դրամ էր նստում այդ ներդրումը, այդ միացման վճարները, որ ավելացել են և դարձել են 28 միլիարդի փոխարեն 66 միլիարդ, այդ 66 միլիարդի մեծ մասը երբ որ չի փոխհատուցվում միացման վճարներով, հետո ստիպված է լինում իր սպասարկման որակի ներդրումներից հանել և դնել այդ ուղղության վրա։ Իսկ ինչ վերաբերում է, որ 690 հազար դրամը շատ է թե չէ, մենք կարող ենք նայել։ Դա քաղաքական, ասեցի էլի, ընդունելու հարց է։ Եթե մենք պատրաստ ենք բոլորս վճարել, երբ որ դուք ասում եք Լոռիում կարելող ենք բնակարան առնել, դուք Լոռիում առնում եք այն բնակարանը, որ արդեն կա, և այդ ինքը ունի այդ ենթակառուցվածքը, պատմականորեն 30-40 տարի առաջ այդ կաբելներն ու ենթակայանները կառուցվել են, և այդ շենքը արդեն ունի էլեկտրամատակարարում։ Երբ որ նոր շենք է կառուցվում, եկեք հասկանանք, եթե ուզում ենք բոլորս վճարենք այդ շենքի էլեկտրամատակարարման միացման համար, այսինքն այդքան չափով նոր կառուցվող շենքում բնակարան առնողը ավելի քիչ փող տա, եկեք բոլորովս իր համար փող վճարենք, ես դա տրամաբանական չեմ համարում առնվազն, որովհետև եկեք նայենք, որ կառուցապատվող շենք չի, գործարան է,
ինքը կորոշի, այլի նույն օրինակը բերեմ, սարի վրա եթե բնակարան կամ առանձնատուն է կառուցում, բոլորս դրա ներդրումները տանք, որովհետև կարող ենք միացման վճարները վաղը սահմանենք 0. Մարդկանց մոտ տպավորություն է ստեղծել, որ մենք միացման վճարները թանկացրել ենք, դա հեծին ինչ որ լավություն ենք արել։ Հեծի համար եթե միացման վճարները 0 դնենք, ինքը միայն երկու ձեռքով ուրախ կներ, ծապ կտար մեզ, որովհետև ամբողջ ներդրումները կբերեր դներ սակագնում եւ դրա դիմաց շատ մաշվացում կստանար։ Այսօր այդ միացման վճարներով ներդրումները փոխհատուցվում է, սակագին չի գալիս մտնում։ Այսինքն այդ միացման վճարները, որ թանկացվել է, դա զսպվել է, սակագինը բարձրացում է մնացած սպառողների համար։ Ես մի թիվ նշեցի, 16 թվականին, երբ որ նոր միացող սպառողների համար ներդրում էր արվում և միացման վճարը գանձվում էր, որ սակագին չգնա, սակագինի վրա ազդեցությունը 0.007 դրամ էր, 22 թվականին այդ թիվը դարել էր 0.27 դրամ, այսինքն մենք բոլորս 0.27 դրամ մեր սակագնից վճարում ենք, որ ինչ-որ մեկ էժան տուն առներ, ես դա նորմալ չեմ համարում։ Իսկ ես նորմալ չեմ համարում, որ մենք ինչպես պատտվում ենք, քաղաքացին պետք է վճարի։ Ես հասկանում եմ ձեր ասած տրամադրություն, դուք ասում եք կամ բաժանորդ դառնալու գումարը պետք է 1 միլիոն սարքենք, կամ սակագինը բարձրացնենք, այսինքն հեծի ենթակառուցվածքները թարմացնելու համար կամ պետք է վճարի քաղաքացին, կամ պետք է վճարի քաղաքացին։ Ավարտեմ կարձագանքիկ, էլի, հա, դու կարձագանքիկ։ Հիմա իր հերթ։ Ոնց պատտվում են քաղաքացին պետք է վճարի։ Իսկ հեծին դուք հարցրել եք, այդ 600 միլիոն դոլար արդյունավետ է ծախսում եղբայր։ Իսկ եթե արդյունավետ է ծախսում չի երիկում, ավելացրու, եկամուտ են չէ ստանում իրանք։ Բարեգործական կազմակերպություն չի, չէ՞։ Հեծը։ Ես հարցերս չհասցրի բոլորը տամ, շարունակեմ։ Քաղաքային բնակավայրերում մինչև 10 անգամ ամսվա ընթացքում հոսանքի անջատումները նորմալ են համարում, գյուղականում 15 անգամ, այսինքն 2 օր մեկ որ անջատվի նորմալ է, ենթադրենք նորմալ է, դուք գնահատում ունեք կարծիք Հայաստանի Հանրապետության տնտեսության վրա և քաղաքացիներին բնակ ֆոնդի մասով, քանի միլիարդ դրամի վնաս է հասցնում, օրինակ Դավթաշենում, պարոն Թումասյան նշեց, ես էլ եմ Դավթաշենում բնակվում, 1 օրվա ընթացքում 4 անգամ հոսանքը անջատել միացնել է։ Այս դեպքում ասում ենք հարգելի քաղաքացի, շատ լավ, մենք քեզ եթե 10 անգամից ավել տատանում ա եղել, 2500 դրամ կվճարենք դրա դիմաց, փոխհատուցենք, այստեղ է 10,000 ենք սարկում, մարդու 300,000 դրամ արժողությամբ տեխնիկան շարքից անում ենք, ասում ենք համեցեք 2500 դրամ քեզ դրա դիմաց։ Եվ վերջին հարցս հենասյուների մասով, մենք բնակավայրեր ունենք թեթև քամու պարագայում, ամբողջ գյուղը հոսանքազրկվում, օրինակ Լոռու մարզի Ալավերդի համայնքի Կաճաշկուտ բնակավայրը, հիմա մենք տարեկան 12,000 հենասյուն ենք փոխում, երբ որ Հայաստանի Հանրապետությունում ունենք փոխարինման ենթակա, թվերում կարող սխալվեմ, ուղեք 500,000 հենասյուն, այս տեմպով մենք հենասյուների փոխարինումը կավարտենք 41 տարի հետո, այսինքն 2065 թվականին, բայց այստեղ մի խնդիր էլ կա, 2065 թվականին որ վերջացնենք այս գործը, 2024 թվականի դրած հենասյուն արդեն հնացած առնելու, էլի փոխարինելու առնելու, այսինքն այս բանից փակ շղթայից դուրս ենք գալու մի երբ, թե չէ։ Համեցեք, պարոն Վաղյան։ Շնորհակալություն, պարոն Կրճան։ Նախ այդ տանջատումները նորմալ չեմ համարում, ես ասում եմ մենք ֆիքսել ենք պատասխանատվության միջոց ընդամենը, որ այս ոչ թե ավելանա, այլ փորձի նվազել, այդ տանջատումները կախված է, էլի, ոնց որ կրկնվում եմ, եղած մաշվածությունից, եւ դուք էլ եք ասում, որ այդ հենասյունները քիչ է փոխվում, իսկ հենասյունները ոնց պետք է փոխվեն, ավելի շատ ներդրումների իրականացումից, ես դրա համար ասեցի, պետք է բալանսավորենք եւ կառավարենք ճիշտ այդ մասը, ինչ սպասարկման որակ ենք ուզում ունենանք, ինչքան սակագին ենք ուզում ունենանք, ես ասում եմ, կարելի է սակագինը քառապատկել, հմգապատկել, պահանջել 3 տարում իդեալական ցածր ունենալ, բայց շահույթը ընդամենը կազմում է 10 միլիարդ դրամ, ստեղ խոսում ենք 46 միլիարդ դրամ ներդրման մասին, անհամադրելի բաներից ենք խոսում, 46 միլիարդ դրամ ընկերությունը ներդրում է անում, ընդ որում ուղղությունները ես տվեցի, ես կարող եմ տալ, կներեք, որ գնացինք, հեսա, ներդրումների ծավալ ընդամենը, այսինքն
մենք պետք է հասկանանք եւ այդ երկու խնդիրը համադրենք, որտեվ այսօր ներդրումների ծավալը որոշակյորեն սահմանափակված է, այո, սահմանափակված է, սահմանափակված է ելնելով այն խնդրից, որ կառավարելի լինի սակագնի մեծությունը։ Եվ դրան համապատասխանորեն նաեւ ֆիքսված են սպասարկման որակի ցուցանիշներ։ Այլ հարցը, որ մենք պետք է հետևողական լինենք եւ այդ սպասարկման որակի ցուցանիշները ինչ որ ֆիքսված է, դրան առնվազն հասնենք։ Ու կարող ենք քննարկել, եթե ուզում ենք ինչ որ մի սպասարկման որակի ցուցանիշ ավելի արագ տեմպերով զարգացնենք, պետք է հասկանանք դրա արժեքն ինչ է եւ հասկանանք ոնց ենք դա փոխհատուցելու։ Շատ լավ, Հակոբ Արշակյան, համեցեք, պարոն Արշակյան։